սեսիելի, շատ սիրելի փոքրիկներ եւ ինչու ոչ, նաեւ մեծիկներ։ Ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ լավ եք։ Եթերում կրկին Աստվածաշունչն ու փոքրիկները հաղորդաշարն է եւ այսօր մեր սյուրը Հարությունն է։ Բարև Հարություն։ Բարև։ Ինչպե՞ս ես Հարություն։ Շատ լավ։ Մեզ կպատմես քո մասին։ Այո, ես սովորում եմ 2-րդ դասարանում 6-րդ դպրոցում։ Ես շատ եմ սիրում ֆուտբոլ խաղալ եւ շախմատ խաղալ։ Իսկ հաջողություններ ունես շախմատի մեջ։ Այո։ Իսկ աստվածաշունչ ընդդեմ սիրում ես։ Այո։ Որ պատմություն ես այսօր մեզ համար պատմելու։ Պատերազմ աբաղեկի դեմ իսրայելացիները Սինալերան մոտ։ Դե ինչ, ուրեմն լսենք Հարությունին։ Պատերազմ աբաղեկի դեմ աբաղեկացիները եկան եւ պատերազմ սկսեցին իսրայելացիների դեմ։ Մովսես ասաց Հեսուին, որ պատրաստի զորքը, որովհետեւ նրանք առավոտյան դուրս են գալու պատերազմի։ Մովսես ասաց. Ես կգամ եւ կկանգնեմ բլրի գագաթին, իմ ձեռքին կլինի Աստծո գավազանը։ Հեսուն արեց այնպես, ինչպես ասել էր Մովսեսը։ Առավոտյան նրանք դուրս եկան պատերազմի։ Մովսեսը Ահարոնն ու Հովրը կանգնեցին բլրի գագաթին։ Մովսեսը իր ձեռքերը բարձր պահում, եթե բարձր պահում առավելության էին հասնում իսրայելացիները, երբ իջեցնում էր, առավելության էին հասնում ամաղեկացիները։ Ահարոնն ու Հովրը մի քար առան եւ դերեցին Մովսեսի տակը։ Մովսեսը նստեց դրա վրա, իսկ Ահարոնն ու Հովրը մեկը այս կողմից, մյուսը այն կողմից բարձր են պահում նրա ձեռքերը։ Այդպիսով Մովսեսի ձեռքերը մինչև արևի մայր մտները մնացին բարձր։ Իսրայելացիները հաղթեցին ամաղեկացիներին եւ ամաղեկացիների ամբողջ զորքին։ Մովսեսը տիրոջ համար զոհասեղան շինեց եւ դրա անունը դրեց Տերն իմ ապավեն է, այսպես կոչեցի, որովհետեւ Տերն էր իր անտեսանելի ձեռքերով պատերազմում ամաղեկացիների դեմ։ Իսրայելացիները Սինալերան մոտ։ Եգիպտացիների երկրից իսրայելացիների դուրս գալուց 3 ամիս անց նրանք մանակատեղի հաստատեցին Սինայի անապատում։ Մովսեսին կանչեց Աստված եւ ասաց. Տեսակ թե ինչ բերեցի եգիպտացիների գլխին։ Ինչպես արծիվներ իր թևերի վրա առնում, բարձրացրեցի ինձ մոտ։ Եթե դուք իմ ասած խոսքը լսեք ու իմ դրածուխտը պահեք, ես կնինեմ միշտ ձեզ հետ։ Մովսես նիճավ եւ ամենի ասած ժողովրդին, ժողովուրդն ասաց. Ինչ ասել է Աստված, մենք կկատարենք եւ կհնազանդվենք։ Աստված դարձյալ կանչեց Մովսեսին եւ ասաց. Նախշիր նրանց այսօր եւ վաղը, թող լվանան իրենց գեստները, որ երրորդ օրը պատրաստ լինեն, որովհետեւ Աստված իջնելու է Սինան լեռան վրա։ Մովսես դիչավ եւ ամեն ինչ կասկադրեց ժողովրդին։ Առավոտյան Սինա լեռան վրայից որոտներ լսվեցին։ Միգախարն ամբ երևաց, շեպորությանը ուժգին հնչում էր։ Բանակատեղի ժողովուրդը բոլորը գնացին այդ կողմ։ Մովսեսը բոլորին տարավ եւ կանգնեցրեց Սինա լեռան ստորոտի շուրջը։ Աստված իջել էր լեռան վրա որպես հուր, դրա համար լեռը ամբողջովին ծխում էր։ Աստված կանչեց Մովսեսին եւ ասաց բոլոր պատգամները։
Սիրիր քո Տեր Աստծուն ամբողջ հոգով եւ սրտով եւ ամենից առավել եւ ինձնից բացի այլ աստվածներ չպիտի լինեն քեզ համար, քեզ համար կուրկես չպատվիրես։ Քո Տեր Աստծու անունը զուր տեղը չպիտի արդասանես։ Սուրբ պահի շաբաթ օրը պատվիր քո հորն ու քո մորը, մի սպանիր հավատարիմ եղիր արբուստության մեջ, մի գողացիր հարևանի դեմ սուրտ վգայություն, մի տուր, մի ցանգացիր մերձավորիդ ունեցվածքը։Շատ գեղեցիկ պատմություններ, Հարություն։ Շնորհակալություն հայտնենք Հարությունին իր գեղեցիկ պատմության համար։ Երեխաներ, իսկ դուք ցանկանում եք մասնակցել հաղորդմանը եւ պատմել ձեր սիրելի պատմությունը։ Ոչ մի դժվարություն, կգաք եւ կդիմեք Աստվածաշունչն ու փոքրիկները հաղորդաշարի ստեղծագործական խմբին։ Իսկ ես խոստանում եմ, որ կօգնեմ ձեզ։ Չմտածեք, մեր հասցեն է Աբովյան 248 կամ կենտրոնական հրապարակ, Շիրակի հանրային հեռուստարանի ընկերություն։ Ցտեսի ջան։